Լույսը սովորաբար տարբեր գույների ճառագայթների մի խառնուրդ է, սակայն լազերային լույսը միագույն է կամ ինչպես ընդունված է ասել մեներանգ։ Գիտության ոլորտում բեկում էր, երբ առաջին անգամ ստեղծվեց լազերային սարքը, այն արձակում է վառ լույսի նեղ ուղղորդված փունջ։ Լազերները լայնորեն կիրառվում են ամբողջ աշխարհում եւ մեր ամենօրյա կյանքում։ Դրանք վերարտադրում են պնակիտների ձևով կամ լազերային ձայնասկավառակների, դրանք կարող ենք տեսնել ձայնային սկավառակների, տեսաերիզների, տարբեր ձևերով։ Ի վերջո, լազերային ճառագայթի շնորհիվ մեծ հեռավորության վրա կարող ենք հաղորդել հեռախոսային ազդանշաններ, ստեղծել եռաչափ պատկերներ, հոլոգրամներ եւ այլն։ Բարև սիրելի հեռուստադիտող եւ բարի գալուստ մի շատ հետաքրքիր, նորարար, տեղեկացնող եւ ուժեղ աշխարհ, գիտության ուժի աշխարհ։ Մենք շարունակում ենք քայլել գիտության յուրահատուկ արահետով, ձեզ ներկայացնելով այնպիսի առաջխաղացումներ եւ հայտնագործություններ, որոնք աշխարհը տանում են միայն մի ուղղությամբ՝ զարգացման։ Իսկ այդ ահռելի մեծ զարգացման ուղին յուրահատուկ գեղեցիկ ձևով ներկայանում է Հայաստանի գիտական ուժի շնորհիվ։ Մենք եթերում ենք։ Լազերները կամ օպտիկական քվանտային գեներատորները լայն տարածում են գտել գիտության, բժշկության, ինչպես նաև արդյունաբերության մեջ։ Լազերի օգնությամբ բժիշկները կատարում են այսօր աչքի բարդ վիրահատություններ։ Նաև այրում ոչնչացնում են որոշ տեսակի քաղցկեղային բջիջներ եւ վերացնում են խալեր։ Իսկ ինչ նպատակով են լազերները կիրառվում գիտության ու արդյունաբերության բնագավառներում, կբացահայտենք հենց այսօր։ Մեր հյուրը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ֆոտոնիկայի լաբորատորիայի ղեկավար պարոն Ռաֆայել Դրամպյանն է։ Գնացինք։ Ռաֆայել Դրամպյան ծնվել է 1949 թվականի օգոստոսի 15-ին Երևանում։ Սովորել է Երևանի Պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում, այնուհետև կրթությունը շարունակել Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ասպիրանտուրայում։ Ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր։ Նրա գիտական հետաքրքրությունների ոլորտներն են ֆոտոնիկան, լազերային ֆիզիկան, ոչ գծային օպտիկան։ Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ֆոտոնիկայի լաբորատորիայի վարիչն է։ Հեղինակ է մոտ 100 գիտական աշխատանքների եւ մեկ մենագրության։ Այսպիսով, մեր այսօրվա հյուրը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ֆոտոնիկայի լաբորատորիայի ղեկավար պարոն Ռաֆայել Դրամպյանն է։ Բարի գալուստ պարոն Դրամպյան, շնորհակալ եմ անչափ։ Ես սկսեմ շատ կարճ նախապատմությամբ, ի սկզբանե մեր հաղորդաշարի առաքելությունն էր ստեղծել այնպիսի հարթակ, որտեղ Հայաստանում գործող, դեռևս ԽՍՀՄ-ից մինչև օրս գործող գիտնականները եւ այն գիտական կարևոր ներուժը, որը գոյություն ունի, ունենա տեղ նաեւ արտահայտվելու ավելի massայաբար։ Եվ հարցն այն է, որ մենք հաճախ չիմանալով այն, ինչը կա, կարծում ենք, թե չկա։ Սա մեր հաղորդման առաքելությունն է, հուսով եմ մենք միասին կկարողանանք բացահայտել մի քիչ ավելի հասանելի լեզվով այն ձեռքբերումները, որոնք արվել են ժամանակի ընթացքին, եւ միանգամից սկսենք խոսել լազերների կիրառման կարևորության ու մասնավորապես դրանց առանձնահատկությունների մասին, քանզի տարբեր են լազերները եւ տեսակները, եւ դրանց կիրառության մասին հենց գիտության մեջ, բժշկության մեջ շատ հաճախ ենք հանդիպում այդ տերմինին, նաեւ կոսմետոլոգիայի մեջ ենք հանդիպում վաղուց արդեն այդ երևույթին, ինչպես նաեւ տարբեր կիրառական ասպարեզներում ենք հանդիպում, այս կխնդրեի խոսենք լազերից, դրա զարգացումներից այսօր։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ հետաքրքիր հաղորդաշար նախաձեռնելու համար։ Մենք ենք շնորհակալ։ Լազերները իրենք ստեղծվել են 1959 թվականին, ուրեմն դեպս հայտարարությունը, որ ստեղծված է այդպիսի գործիք, եղել է 59 թվականին եւ 79 թվականին երեք գիտնական Ալեքսանդր Պրոխորովը, Նիկոլայ Բասովը եւ ամերիկացի գիտնական Չարլզ Տաունսը ստացան Նոբելյան մրցանակ այդ արտադրության համար։ Սա արդեն ինքնըստինքյան նշանակում է ցույց է տալի կարևորությունը դրա եւ իսկապես ամբողջ հետագա գիտության զարգացումը ցույց տվեց, որ դա իսկապես շատ մեծ նշանակություն ունեցավ
համարյա թե ինչ-որ բնակավարներում հեղաշրջում կատարեց և ուրեմն շատ նպաստեց ուրեմն գիտության, տեխնիկայի, տեխնոլոգիաների զարգացմանը։ Իհարկե լազերները դուք նշեցիք բժշկություն, կոսմետոլոգիա եւ այլն, դա այն ինչ-որ երևի միանգամից է երևում, բայց իհարկե ունեն շատ ավելի լայն կիրառումներ, ավելի խորը, ու եթե այսպես ավելի այսպես պատկերավոր ասեմ, նրանք հնարավորություն են տալի, այսպես ասած, ներթափանցել նյութի մեջ եւ ուսումնասիրել շատ հատկություններ, յուրահատկություններ կամ նրբություններ նյութերի, որը երևի առանց լազերների ստեղծման հնարավոր չէր լինի։ Այդ խորը ուսումնասիրությունները իր հերթին բնականա հնարավորություն են տալի նախապատրաստել, զարգացնել նոր մոտեցումներ, նոր սարքեր, նոր տեխնոլոգիաներ եւ ընդհանրապես լազերային ճառագայթի եւ նյութի փոխազդեցությունը ինքնըստինքյան շատ հետաքրքիր է եւ ուրեմն այն բնագավառները, որոնք անմիջապես առնչվում են հենց լազերային ճառագայթման հետ, այսօր դա ուրեմն ինքը լազերային ֆիզիկան, օպտիկա, ոչգծային օպտիկա, սպեկտրոսկոպիա, այս բոլորը հիմա միավորվել է մեկ այսպես մի մեծ ուղղության մեջ, որը կոչվում է ֆոտոնիկա, որը գալիս է ֆոտոն բառից։ Ֆոտոնը դա լույսի լուսային ճառագայթի էլեմենտար մասնիկն է եւ այս ուղղությունը շատ այսօր ուժեղ եւ հզոր զարգացող ուղղություններից մեկն է, որը եւ ուրեմն տալիս է ֆունդամենտալ գիտելիք նյութի մեր բնության մասին, նյութի մասին եւ նաեւ ուրեմն շատ մեծ կիրառական նշանակություն ունի։ Ես իհարկե կխնդրեի, որպեսզի մենք տեսականից կարողանանք անցում կատարել կիրառականին եւ հասկանանք, օրինակ, ռազմական կայանքներում լազերը նույնպես գործածվում է, ապա ինչպես է գործածվում եւ որքանով է Հայաստանում ֆոտոնիկան որպես ուղղություն զարգացած ու պրակտիկորեն կիրառելի։ Ինչ խոսք, լազերները իհարկե լայնորեն կիրառվում են եւ զինվորական տեխնիկայում, շատ բաներ այսպես հայտնի են, շատ բաներ միգուցե ընկանել, գաղտնի են։ Եվ նախքան շարունակելը, պարոն Դրամփյան, ձեր ազգը բավականին մեծ հետաքրքիր պատմական ուղի է անցել, Դրամփյանների մասին է խոսքը, դուք ունեցել եք եւ արվեստի հիմնադիր տարածողներ եւ հոգեվորականներ, ի պաշտոնե եւ ի վերուստ։ Եվ հետաքրքիր է, որ դուք ընտրել եք երրորդ ճանապարհը կամ չորրորդ գուցե գիտությունը, որը ըստ էության իմ շատ համեստ կարծիքով ապացուցում է Աստծո գոյությունը, բայց միևնույն ժամանակ դա անում է ապացուցողական կերպով։ Դա ստեվետին գալիս է մարդու ներքին խառնվածքից, որովհետև գիտությունը շատ նման է արվեստին, ասիկ որ մենք ունեցել ենք արվեստագետներ, իսկապես ունեցել ենք ստեղծարարությամբ, որովհետև առաջի հերթին դա ստեղծագործական է։ Դուք ամեն օր անում եք նոր բան։ Դուք երբեք չեք կարող իմանալ, թե վաղը ձեր մոտ ինչ-որ մի փորձ եք անում կամ ինչ-որ մի հաշվարկ եք, ինչ կստացվի եթե։ Եվ դա շատ հետաքրքիր է, որովհետև անընդհատ պահանջում է ստեղծագործական մտածելակերպ, օրիգինալ մտածելակերպ, օրիգինալ մոտեցումներ, նոր լուծումներ, եւ սա շատ հետաքրքիր է։ Օրինակ ես ինչ չեմ պատկերացնում ուրիշ կերպ կամ ոչ այդպիսի աշխատանքի մեջ։ Մենք անընդհատ վերադառնում ենք Խորհրդային Միություն, երբ 50-ականներից սկսված հիմք դրվեց գիտական լուրջ ասպարեզի Հայաստանում եւ հետաքրքիր է, որ մեր գիտնականները իսկապես մեծապես ազդում էին աշխարհի գիտական ուժի եւ դրա զարգացման վրա, ազդում էին եւ ներազդում են առ այսօր, բայց հարցս այսպեսին է, որքանով է հայերենը որպես լեզու դեր ունենում այս ամենում եւ արդյոք գիտնականը միայն պետք է զբաղվի գիտությամբ, թե նա կարող է ու պետք է զբաղվի իր գիտությամբ այն լեզվով, որով որ իդենտիֆիկացնում է ինքն իրեն։ Շատ նույն հարց եք տալիս, նախ ասեմ, որ իսկապես Հայաստանը սովետական միության օրով համարվում էր համենայն դեպս սովետական միության տարածքում շատ զարգացած եւ հզոր գիտություն եւ եթե այսպես դասակարգենք, ապա առաջի տեղում դա Ռուսաստանն էր իր պոտենցիալով, երկրորդ տեղում Ուկրաինան, երրորդը Բելարուսիան եւ չորրորդը Հայաստանը։ Իր փոքրիկ Հայաստանը այդ
մնացած բոլոր մյուս մնացած երկրների մեջ գրավում էր իր պոտենցիալով իր 4-րդ տեղը։ Սա արդեն ցուցանիշ է, եւ սա միգուցե կապված է նրա հետ, որ նախ կային շատ լավ պայմաններ ստեղծված գիտության զարգացման համար Հայաստանում։ Լավ պայմանների մեջ մտնում էր ֆինանսավորումը եւ գիտնականներին ազատություն տալը, թե նաեւ փորձի փոխանակումը, որը անընդմեջ կար։ Առաջինը ֆինանսավորումը։ Երկրորդը այո, այն հնարավորությունները, որ գոնե սովետական միության շրջանակներում մենք ազատ շփվում էինք բոլորի հետ եւ ուրեմն ինչպես դուք էլ ասեցիք, գիտությունը դա այսպես սահման չունի, նա սիրում է որ ինտեգրված լինի։ Նույն ինչքան որ հնարավոր էր այն տարիներին նաև այցելում էինք արտասահմանյան երկրներ, եւ սա հնարավորություն էր հենց տվել, որ Հայաստանում զարգանան այն օգնությունները, որտեղ կային ուրեմն այսպես առաջատար գիտնականներ, անձեր, որոնք ինիցիատոր էին այսպես ինչ-որ մի ուղղության զարգացման։ Այլուն օրինակներ մեր աստղադիտարանը, Վիկտոր Խմացումյանը, մեր ինստիտուտը, ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտը, որը ստեղծվել է 68 թվականին, բայց մինչև ստեղծումը նա արդեն ուներ առանձին այսպես ծրված լաբորատորիաներ, որտեղ արդեն սկսել էին այդ հետազոտությունները լազերային ֆիզիկայի։ Այսինքն հասունացել էր երևույթը համակարգի ստեղծման։ Հայտնվեց Միխայել Տեր-Միքայելյանը, որը շատ միանգամից հասկացավ հեռանկարը եւ կարեւորությունը այդ ուղղության, եւ նա ամենջապես փորձեց այսպես ստեղծել ինչ-որ մի կենտրոն, որտեղ դա շատ այսպես նպատակաուղղված եւ կարգավորված ձևով այդ հետազոտությունները ուրեմն կատարվեն։ Կոնկրետ լեզվի պահը ես ճիշտ ասած չեմ տեսնում, որ պետք է շատ կարևորել։ Ինչպես ես ասեցի, գիտությունը սիրում է, որ նա ինտեգրված լինի, ինտերնացիոնալ է եւ լեզուն, որը կապում է բոլորին, այսօր այնուամենայնիվ դա ոչ թե հայերենն է, այլ անգլերենն է։ Այսինքն ես համարում եմ, որ լավ գիտնականը պարտադիր պետք է տիրապետի այդ լեզվին, որպեսզի կարողանա ազատ շփվի բոլոր գիտնականների հետ եւ ուրեմն ազատ իրեն զգա եւ վստահ զգա նաեւ տարբեր միջազգային կոնֆերանսներին, որը նույնպես ընթանում են անգլերեն։ Այսինքն նախկինում նախնարանից դա Ֆրանսիայում է, մեկ այլ երկրում է, միևնույնն է։ Գիտության, այսպես ասած, ընդունված արդեն միջազգային լեզու դա անգլերենն է։ Իսկ նախկինում ռուսերենն էր, երբ մենք ավելի խորհրդային տարածքում էինք։ Այո, սովետական միության տարածքում դա ռուսերենն էր։ Դե ըստ էության որքան լեզու գիտես, իսկապես այդքան հարուստ ես եւ մեղմ ասած անպարտելի, որովհետեւ հասկանում ես ու կարողանում ես թելադրել դիմացինի նաեւ քոնը։ Պարոն Դրամփյան, վերադառնանք լազերներին, դրանց կիրառմանը եւ տեսակներին։ Այսօր յուրաքանչյուր երիտասարդ ուզում է դառնալ բլոգեր կամ դերասան կամ արտիստ, կարծելով, որ հանրահայտ լինելը նրան բերելու է դիվիդենդներ։ Բայց դուք հենց նոր նշեցիք ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ստեղծման հիմնական պատճառը, որ արդեն մարդը հասկացել էր, որ սա է մեր ապագան։ Եվ ես այդ ապագայի ներկայից ձեզ ուզում եմ տեղեկացնել, ինչի համար է նաև գործածվում լազերները, լազերային ճառագայթը կարող է հանդիպել մեզ կամ մենք նրան արդեն հանրախանութներում, երբ նրանց օգնությամբ գնված ապրանքանիշի վրա կարդում են փակցված ծածկագրերը, ընթերցում են գները, արժեքները կամ ինֆորմացիան, հարց։ Արդյոք լազերային ճառագայթը դառնում է նաև յուրօրինակ կրիչ, ինֆորմացիոն կրիչ։ Այո, դա հենց լազերային ճառագայթման օգտագործման երևի հետաքրքիր ուղղություններից, զարգացման ուղղություններից մեկն է, շատ այսպես լազերային ճառագայթման կիրառման։ Այսօր շատ գիտական կենտրոններում աշխատում են այդ ուղղությամբ, այդ այն լաբորատորիան, որը ես ղեկավարում եմ, եւ սա նպատակն է ստեղծել նոր սերնդի օպտիկական կոմպյուտերներ, որտեղ ինֆորմացիայի կրիչը հանդիսանում է ֆոտոնը, լույսի էլեմենտար մասնիկը։ Լույսը բաղկացած է այսպես ֆոտոններից կվանտային տեսությամբ եւ այդ ֆոտոնները մեծ դեր կարող են ունենալ ինֆորմացիայի տարբեր նյութերում, տարբեր միջավայրերում, թե ինֆորմացիայի գրավման, վերարտադրման, ուղղորդման, տարածման եւ շատ այսպես ուրեմն ֆունկցիաներ կարող են ունենալ։ Ֆոտոնը դառնում է կրիչի մանրագույն
տեսակը, ճիշտ եմ հասկանում։ Մոտավորապես այդպես։ Կարող ենք ասել, որ ֆոտոնների, եթե հասնենք արդեն դրան, ֆոտոնների կիրառմամբ մենք ունենանք ավելի քիչ թափոններ։ Ես ճիշտ ասած, այսպես անմիջականորեն չի ուզի դա կապել թափոնների հետ, ստեղ ես ավելի կարևոր բան եմ ուզում նշել։ Այսօր այդ հետազոտությունները, որը դուք որպես ինֆորմացիայի կրիչ նշեցիք, հենց այդ ուղղությամբ էլ զբաղվում է մեր լաբորատորիան կամ հենց ուղղություններից մեկը, որով մենք զբաղվում ենք, դա ուրեմն ստեղծել այն էլեմենտները, այն չիպերը, այն սկզբունքները, որով կարող են աշխատել ապագա օպտիկական կոմպյուտերները։ Դրանք իհապես պետք է տարբերվեն եւ կտարբերվեն գոյություն ունեցող կոմպյուտերներից։ Այդ դուք կանխեցիք նաեւ իմ հարցը, որը հասունանում էր իմ մեջ, ինչ ասել է օպտիկական համակարգիչ, որովհետեւ դուք խոսքի սկզբում դա ասացիք։ Պարոն Դրամփյան, ձեր ինստիտուտը, որտեղ հիմա արվում են այս հետազոտությունները եւ հենց մասնավորապես ֆոտոնիկայի բաժինը, աշխարհում երևույթ է, նրանք ձեզ դիմում են, նրանք ձեզ հետ հաշվի նստում են, նրանք արդեն գիտեն, որ դուք ունեք հետազոտությունների այս աստիճանը, ես ուզում եմ հասկանալ մեր որակավորումը որպես գիտական ներուժ աշխարհում ինչպիսին է։ Այո, ես նախ ասեմ, երևի նորից կրկնվում եմ, որ լավ գիտական լաբորատորիաները եւ ընդհանրապես դա գիտական աշխատանքի ոճն է, երբեք չեն աշխատում իզոլացված։ Մենք ինչ որ ես ասում եմ, մենք աշխատում ենք համատեղ շատ այլ երկրների լաբորատորիաների հետ համատեղ եւ գիտնականների հիմնական, այսպես ասած, պրոդուկտը դա գիտական պրոդուկտներն են։ Այսինքն այն իդեաները, այն որոնք կարողանում են հնչեցնել, իրականացնել, ցուցադրել կամ պրոտոտիպներ ստեղծել ինչ-որ դիվայսների, այդ բոլորը վերջ-վերջով հրատարակվում է գիտական տարբեր ամսագրերում։ Այս հետազոտությունները, որի մասին մենք որպես այսպես օրինակ մեկ խոսեցինք, այդ հեռանկարը, իհարկե մենք այստեղ աշխատել ենք ոչ թե այսպես միայնակ, իզոլացված, աշխատել ենք լայն համագործակցելով ուրեմն Գերմանիայի լաբորատորիաների, ինստիտուտների եւ համալսարանների հետ, Բելգիայի, Իտալիայի եւ շատ մեր հրապարակումներ հենց իր մեջ նաեւ համահեղինակներ են այդ գիտնականները, որոնց հետ մենք համագործակցում ենք։ Իմ հյուրն է պարոն Դրամփյանը, մենք զրուցում ենք կարևորագույն առաջխաղացումներից գիտական ասպարեզում, բայց ես ամեն վայրկյան տեսնում եմ նրա մեջ ապրող երեխային։ Այս բանին առաջարկում եմ մի փոքր տեսանյութով ծանոթանալ հետաքրքիր նորություններին ու այն ամենին, ինչ կատարվում է գիտության ասպարեզում, որպեսզի փաստենք եւս մեկ անգամ, թե որքան հասուն եւ հզոր ուժ է Հայաստանում առկա գիտության ուժը։ Սա ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտն է, որը տեղակայված է Երևանից ընդամենը 13 կիլոմետր հյուսիս-արևմուտք, Աշտարակ քաղաքում։ Մենք եկել ենք ծանոթանալու լազերային ճառագայթի կիրարկման առանձնահատկություններին։ Մենք ֆոտոնիկայի լաբորատորիայում ենք։ Այս սարքերի օգնությամբ բազմաթիվ հետազոտություններ են իրականացվում, որոնցից յուրաքանչյուրն ունի իր հստակ խնդիրն ու լուծումները։ Մենք զբաղվում ենք բավական կոնկրետ խնդիրներով եւ առաջի խնդիրը, որի մասին ես կուզենայի պատմել եւ ներկայացնել, դա այսպես կոչված ֆոտոնիկ բյուրեղներն են եւ լուսային ճառագայթի տարածումը այդպիսի միջավայրում, այդպիսի ֆոտոնիկ բյուրեղներում։ Բնության մեջ ցանկացած նյութ ունի որոշակի բնութագրիչներ։ Դրանք բնորոշում են կամ լույսի տարածումը այդ նյութում, կամ կլանումը։ Սակայն բացի բնության կողմից տրված կառուցվածքից, արհեստական միջոցներով կարելի է ստեղծել եւս մեկ կառուցվածք, որը կոչվում է գերցանց։ Այդ նոր գերցանցի արկայությունը էապես ազդում է այդ երկու հատկությունների վրա, հատկապես միջավայրում լույսի տարածման այդ օրինաչափությունների։ Քանի որ մենք ինքներս ենք ստեղծում այդ կառուցվածքը, կարող ենք փոփոխենք պարամետրերը եւ ստանանք այն օրինաչափությունները լույսի տարածման, ինչը որ մեզ հարկավոր է։ Լազերային ճառագայթն ինքնին հանդիսանում է կոդավորված ինֆորմացիայի կրիչ։ Եթե մենք կարողանում ենք փոխել լազերային ճառագայթման տարածման օրինաչափություններն ինչ-որ միջավայրում, ապա նշանակում է, որ մենք կարող ենք փոխել նաև տեղեկատվության տեղափոխման հատկությունները։ Այսինքն, այս տարբերակով հնարավոր է ապահովել ուղղորդված եւ հասցեագրված ինֆորմացիայի տարածումը։ Այս ուղղությունն արդեն փորձարկված է եւ իրականացվում է հենց այս լաբորատորիայում։
Բազմաթիվ նյութերի մեջ կան ֆոտորեֆրակտիվ բյուրեղներ, որոնց ունակությունը ոչ միայն օպտիկական ինֆորմացիան գրանցելն է, այլև հիշելը, պահպանելը եւ անգամ վերարտադրելը։ Այսինքն նրանք կարող են աշխատել որպես հիշողության էլեմենտներ։ Ուղղորդված ինֆորմացիայի տեղափոխում, գրանցում, վերարտադրում։ Այս ամենը մենք առաջին հայացքից նույնականացնում ենք մեր առօրյա համակարգիչների աշխատանքի հետ։ Միայն թե այստեղ ամբողջ գործընթացը տեղի է ունենում լուսային ճառագայթի էլեմենտար մասնիկների, ֆոտոնների միջոցով։ Այս հետազոտության արդյունքը պետք է լինի ավելի փոքր համակարգիչներ եւ ավելի մեծ հիշողությամբ ու ամենակարևորը ներկայիս համակարգիչներից հազարավոր անգամ ավելի մեծ արագությամբ ստեղծելը։ Օրինակ մենք օգտագործում ենք ոչ թե սովորական փնջեր, որը հարաբերում է հենց լազերային ինքը լազերը, այլ տեսեք հատուկ ձևի ինչ-որ ճառագայթներ ենք ստեղծում, ինչ-որ տարբեր օպտիկական էլեմենտների միջոցով եւ աշխատում ենք, ասենք, յուրահատուկ այսպիսի ճառագայթներով, սա մեր նորույթն է, մեր առաջարկն է։ Իդեպ ինֆորմացիայի պահպանման համար որպես կրիչներ լինելու են հենց այս բյուրեղները, որոնք նույնպես աճեցվում են այստեղ, Ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի մեկ այլ լաբորատորիայում։ Հենց այստեղ տեղադրվում է այն բյուրեղի փոքրիկ մի կտորը, որից պետք է աճեցնենք։ Մասնագետները, ընտրելով համապատասխան ջերմաստիճանը, սկսում են ամենաբարդ ու երկարատև գործընթացը։ Միասին մենք այն մեխանիկական նասոսը մեջը վակուում ենք ստանում, կամերայի մեջ ստանում ենք վակուում, դադարություն, այսինքն մենք թթվածինը օդը հանում ենք միջից։ Ու դրանից հետո մենք ավելացնում ենք արգոն եւ ջրածին, իներտ գազեր, որը պրոցեսին չի խանգարելու, նոր սկսում ենք ջերմությունը բարձրացնել։ Իսկ բյուրեղների աճեցման տևողությունը կախված է բյուրեղի ծավալից։ Այն կարող է տևել մի քանի ժամից մինչև մի քանի օր։ Երբ արդեն բյուրեղը պատրաստ է լինում, մոտ 14 ժամ էլ պետք է սպասել, որպեսզի անջատելուց հետո այն սառչի։ Հետո արդեն համապատասխան ձևաչափով բյուրեղը դուրս է գալիս եւ ուղարկվում է օպտիկական արհեստանոց՝ մշակման։ Այսպիսով այն արդեն պատրաստ է եւ կարելի է օգտագործել ամենատարբեր նպատակներով։ Ես շարունակում եմ անհավանական հաճելի եւ շատ կարեւոր զրույցը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի ֆոտոնիկայի լաբորատորիայի ղեկավար պարոն Ռաֆայել Դրամպյանի հետ եւ վերադառնում իհարկե լազերին, որովհետեւ դրանից սկսվեց մեր խոսակցությունը։ Մենք նայելով տեսանյութը հասկացանք մի կարեւոր ճշմարտություն, պարոն Դրամպյան, որ ինֆորմացիոնային կրիչները, որոնց մասին մենք նախնական խոսեցինք, պետք է ունենան հատուկ պայմաններ ստեղծման համար։ Պետք է լինեն հատուկ ընտրված բյուրեղներ, որոշակի ճառագայթներ, ալիքի երկարության ճիշտ ընտրություն, մի խոսքով ֆիզիկական տարբեր գործընթացներ, որոնց հիման վրա էլ արդեն այդ բյուրեղի ստեղծումն է։ Այ կխնդրեի խոսենք մի փոքր ինչպես է ստեղծվում բյուրեղը եւ ինչպիսի պայմաններ են։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ մենք ընդհանուր ձևով այդ բոլորը այսպես ձևակերպեցինք, դուք մի քայլ արեցիք ավելի դեպի խորքը, որ իսկապես այստեղ շատ կարևոր է, թե դուք ինչ նյութ կընտրեք եւ ամեն նյութի համար էլ, ոնց որ ասած, ինքը թելադրում է, թե ինչ ալիքի երկարության կամ ինչ գույնի, եթե այսպես ասենք, լազերային ճառագայթ է հարկավոր։ Մենք աշխատում ենք հիմնականում այսպես կոչված ֆոտորեֆրակտիվ բյուրեղների հետ, այդ ամբողջ ինֆորմացիայի գրանցումը եւ վերարտադրումը եւ նրա այսպես ուղղորդումը անվում է լիթիում նիաբատի բյուրեղների մեջ։ Դա հայտնի շատ բյուրեղ է, ուրեմն պինմամինի ֆիզիկայով զբաղվողները շատ լավ գիտեն այդ բյուրեղի հատկությունները եւ ինչն է ամենակարևորը, որ այդ բյուրեղները, որը մեզ խիստ անհրաժեշտ են, ըստ էության այդ բյուրեղներն էլ կարող են ունենալ տարբեր չափեր, տարբեր խառնուրդներ, կոնցենտրացիաներ եւ այլն, դրանք աճեցվում են հենց մեր ինստիտուտում։ Իդեպ ասեմ, որ այս բոլոր հետազոտությունները, որի մասին ես ասեցի, մենք այս բոլորը կատարում ենք եւ կատարել ենք եւ հիմա էլ կատարում ենք միջազգային ծրագրերի եւ միջազգային գրանտների եւ նրանց ֆինանսավորման։ Պարոն Դրամպյան, եթե սովորական մեկը ցանկանա ծանոթանալ Հայաստանում գործող գիտական լաբորատորիաներին կամ մասնավորապես ձերին, կարող է արդյոք ուղղակի գալ, հարցնել, կապվել, տեսնել, ուսումնասիրել։ Այո, ես ոչ մի խնդիր դրանում չեմ տեսնում, մենք միայն կողջունենք նման հետաքրությունը, հատկապես երիտասարդների կողմից, հուսով ենք մենք էլ կխթանենք այդ հետաքրքրությունը, որոնք հետաքրվեն եւ ուզեն։ Եվ վերադառնանք բյուրեղներին, որքան տեղյակ եմ, կան նաև հեղուկ բյուրեղներ, ճիշտ է։ Հեղուկ բյուրեղներ կան, այո, մենք զբաղվում ենք նաև հեղուկ բյուրեղներով։ Հեղուկ բյուրեղը ըստ էության հեղուկ է։ Տեսեք, երկու բառ իրար ոնց որ թե հակասող։
հեղուկ եւ բյուրեղ։ Բյուրեղ։ Բյուրեղը դա սովորաբար պատկերացնում եմ, հեսա ինչ-որ այսպես պիտ մարմին, կարծրացած եւ ուրեմն բարբերական ինչ-որ կարգություններով, այդ հեղուկ բյուրեղը իրականում հենց հեղուկ է, բայց նա բաղկացած է այսպես երկար, այսպես ձգված մոլեկուլներից, որոնք շատ այսպես կարգավորված, դասավորված են իր մեջ։ Եվ դա տալիս է իրեն այդ կարգավորվածությունը մոլեկուլները տալիս է բյուրեղի նման հատկություններ, այստեղից է եկել այդ հեղուկ բյուրեղ այդ տերմինոլոգիան։ Շնորհակալություն պարոն Դրամփյան, անհավանական հետաքրքիր ճամփորդության համար, սա իհարկե կարող ենք ասել 0.0001%-ն է այն ամբողջ պոտենցիալի, որն իրականում կա, որը արդեն կիրառվում է նաև կյանքում, պրակտիկայում, եւ մենք երևի բյուրեղի նման ենք, մենք անդրադարձնում ենք լույսը ըստ անհրաժեշտության, ըստ մեր ֆիզիկական դիրքի, վիճակի, տրամադրության, տրամադրվածության եւ մենք հաճախ չենք տեսնում ակնհայտ բաներ, բայց գիտության ուժը հաղորդաշարը ստեղծվել է որպեսզի փորձի ցույց տալ գիտական այն առաջխաղացումները, որոնք կան այսօր Հայաստանում թե աշխարհում եւ այն մարդկանց, որոնք գիտության ծանրության կրողներն են որպես հենասյուներ, խոսքը գիտնականների մասին է, նրանց անսպառ աշխատանքի եւ անհոգնել գործունեության մասին։ Եվ որպես ամփոփում մեր հաղորդման նշենք, որ լազերների կիրառման ոլորտները իսկապես բազմազան են, ինչպես եւ նշեցինք մեր զրույցի ընթացքում։ Սկսած տիեզերքից մինչեւ բժշկություն, կիսահաղորդիչներ, կենցաղ, որևէ ոլորտ կարող է կիրառել լազերների ուժը եւ հնարավորությունները։ Յուրաքանչյուր նոր ստեղծվող ոլորտ ընդգրկում է ժամանակի հայտնագործությունը եւ օգտագործում այն իհարկե նպաստ։ Իսկ մեր գիտնականները հետազոտությունների եւ ինովացիաների արդյունքում առաջարկում են գիտական այնպիսի մոդելներ ու մոտեցումներ, որոնք ստեղծում են ոչ միայն կարևոր հավելյալ արժեքներ, այլև առաջին հերթին նպաստում են բոլորիս կյանքի հարմարավետությանը, արագությանը, ավելի պրակտիկ ու հետաքրքիր լուծումներին։ Սա հզոր մի ուժ է, որը մենք պետք է գնահատենք, կիրառենք եւ իհարկե շնորհակալ լինենք։ Գիտության ուժն է, այն հզոր ուժ է։ Կհանդիպենք։